any show is Gumare Imusai, it's as well Gumare Imusai, it's a very, it is Golacho in them, is Gochan Verade, or was it? There was a Harish Nodas Arachimasu, Gochun, Gochan Ojandakum, Gumarovas, he can sort of after. Gentlemen, may I have a choose? Is a choose? Yes, Martin Shere, whom meets him starts in Guma, said the chair of Moskva. Moskva, Maravilla, is Mara. It over Gumarovarkina. The better, by say, Amun has gone, Erakos Yamar, Mara to Zuka, Chentarts, Skizbakru, Gorkeriza. Gentlemen, Kachi, it is Ruster, it can't Eshe, the Chapel has gone. Որ քրական գործ կարելի է բացահայտել։ Նրանք ասում են, թե գործ չկա, ուղղակի դուք դուքստե գործ եք կարողջում, ութամսից հետո։ Դրանով նկատում ենք, ինձ երկու մարդ արգրավելա, 16 թվականի սեկտեմբեր ամսին, 18-ին, իմ վրա քրական գործ արարուցվել, 17 թվականի ապրիլի 15-ին։ Միջև էլ մի անգամ չեն կանչել, չնայած առաջին րոպեից անձի որ գումարը As we put in our him, him now would pass the merchant car, which is a pocket. Born I have let him now pass the goods in the chair. Born I have now passed. Charles Carson, there's a good pass at the worker, both. Joseph, մենք չեն կարա գործի մեջ ինչ-որ փոփոխություն արդրով։ Լավ, հասկանալի է։ Պարզամիջոցը փոխել, քանի որ կա հավաստի ապացույցներ։ Չէ, ճիշտ մի քիչ այլ քես, մի քիչ այլ քես մեկ դեկաստում, ձեր որոշման մեջ որևէ հարց լուծված չի, գործը քննությանը նշանակվել, լուծվածը խափանման միջոցների հարցը, ապացույցների, նոր ապացույցների ներկայացման հարցը թողնվելա դատաքննությանը, կներկայացնենք ապացույցներ, մենք կքննարկենք դիմադրությունները եւ համապատասխան որոշում կկայացնենք։ Այնպես որ այդ որոշման որևէ հարց կանխորոշված չի դատավարության հետ կապված։ Ձեզ պաշտոնապես հայտարարում եմ։ Այնպես որ եթե ձեր մոտ նստված կա թողել այդ որոշման բովանդակությունը, կարծում եմ ձեր պաշտպանի հետ հարցը քննարկեք, ժամանակը տրամադրենք, որ դուք ավելի օբյեկտիվ գնահատական տակ թե պաշտպան։ Մարային մասով ես առաջին օրը դեպի չեմ դարձել դուրտային բանը դրսեր ինքը ծառուցած բոլոր իրանց հարցերի պատասխանները իրանց ցայնագրությունները մեկնաբանել ինչի կողմնա վերաբերվում եւ ինչ արծա բայց պետական առաջի հարցերի դատան դերակատար շուրբանը դա գրում որ հասկանալի է կոնցես ծանելով մի բան օգտագործել որտեղ Ես չկարամ, եթե դες մի ցանկացած արձի ծայրահեսում ունի 10 ամիս, կարող դապեք ամիս։ Ամիս, լուբոր դաղած։ Կոնցերտ ցանը երկու բար, ասեն դու ես ածոտ կոպտես, ասեն դու մարդուն իշոր ձևի փորձես բացնել կամ ի՞նչ։ Սա առաջին երկրորդը։ Ես հասկանում եմ մի բան, ավինիսուն հոտվածի առաջին մասով ես դոր գնեց նույնիսկ դրկնեմ գներեք, ասաց Օժանդակը գողություն ես կատարել, օժանդակել ես գողությանը, կամ գումար ես լվացել։ Ես ես իրեն կետից որն եմ կատարել, թող ինձ մեղադրողը բացատրի, ես ոչ մի կետ ես իրեն կետից չեմ արել, որևից եմ եմ կվոշել։ Ես չեմ թաքցրես, ես նախ դրույ ես ունից եմ ստացել,
իրանք քննություն են ուղարկել, խիչ են քննել այդ մարդու, դերակոստներ են ունեցել, ահասներ են ունեցել, անվտանգության հնարավորություն են ունեցել, եւ օգտակարացել են Մարատի կանչը հարցակրտներ, հասկացել են Մարատի պատասխանից, որտեղ իրանք չեն կան ոչ մի իրական գործառույթ. Սո, հետ է դարը եկել, բայց վերջի պահին մարդկանց քաղաքական ջերմաշչակ պարտը անենք է խնդիրը։ Հասկացանք, բայց ինչ որ ձեզ պետք է ապացուցես, սովետի ժամանակ դաժե մարդու դեղերը մարդու հասկացել, ձեզ մեր ճարտքն են վկաներ են բերում, վերջիք նրադորին վերջկացնում դերի գործը տեղավոր ես։ Մարդը բերում է դարկանի որեզությունը չեն վճանցնում, մեր մենք ապտերը մի ոչ մի բան չունեն, էլ են ասում հրադարական տարտացքը։ Բայց են բաժում են սարքեն տարտականության, ամենատը հրադարման առաջյած է, ենով որ են պչերը կայացին նա։ Հալի հանգիստաց է, որ առաջյած անում տարտականության մխշկը։ Մի խոսքով, ես հանցագոս չեմ, չեմ ուտնում, որևից մեղադրան, ես ընտրում եմ, որ միայն իմ իրան փաստել։